Բարև ձեզ. Թեպետ 80 տարի անցել համաժողովրդական սիրո արժանացած մեր հայրենակից կուսակցական պետական գործչի ողբերգական վաղճանից, սակայն մինչ այժմ էլ նրա հայրենանվեր կերպարը վառ է մնացել մեր ժողովրդի հիշողության մեջ. Հայորդիներ հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված է Աղասի Խանջյանին. Մեր հաղորդման հյուրն է Հայաստանապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության ազգային արխիվի տնօրեն, պատվական գիտությունների դոկտոր Ամատունի Վիրաբյանը։ Բարի գալուստ, պարոն Վիրաբյան, շնորհակալություն հավեր ընդունելու համար։ Իսկ այժմ, հարգելի բարեկամներ, դիտենք փոքրիկ ակնարկ նվիրված Աղասի Խանջյանի կյանքին և գործունեությանը և կշարունակենք մեր հաղորդումը։ Նշանավոր կուսակցական պետական գործիչ Աղասի Խանջյանը ծնվել է 1901 թվականի հունվարի 30-ին Վանում, ուսուցչի ընտանիքում։ Նախնական կրթությունը ստացել է ծննդավայրի կենտրոնական վարժարանում։ 1915 թվականին ընտանիքը թուրքական յաթաղանից Մազապուր ցանգրվանել է Երևանում։ 1916 թվականին ուսանել է Էջմիածնի Գևորգյան ճեմարանում։ 1919 թվականին ավարտել է Երևանի թեմական դպրոցը։ 1917 թվականին եղել է Թուրքիայի ընդհանուր աշակերտական միության Երևանի վարչության նախագահ։ 18 թվականին Վանի 4-րդ գնդի հրամանատարի ադյուտանտ։ 1917 թվականից զբաղվել է հեղափոխական գործունեությամբ։ 1920-ից 21 թվականներին եղել է Կոմկուսի Երևանի կոմիտեի քարտուղար։ 1921 թվականին սովորել է Մոսկվայի կոմունիստական համալսարանում։ 22-ից 28 թվականներին կուսակցական պատասխանատու աշխատանք է կատարել Լենինգրադում։ 1928-ից 30 թվականներին եղել է Հայաստանի Կոմկուսի Կենտկոմի երկրորդ, 1930-ից 36 թվականներին առաջին քարտուղար։ 1936 թվականի հուլիսի 9-ին Թիֆլիսում անարգաբար սպանվել է Անդրկովկասի կուսակցական ղեկավար Բերիայի ձեռքով։ Թաղված է Երևանի քաղաքային պանթեոնում։ Մեծ է նրա վաստակը Հայաստանի տնտեսության, վերականգման, մշակութային և կրթական տարբեր ոլորտներում։ Առանձնակի ուշադրություն է դարձրել հայրենադարձության կազմակերպման գործին։ Նրա ժամանակ են կառուցվել Ձորահեկը և Քանաքերհեկը։ Կիրովականի քիմիական կոմբինատը և Արարատի ցեմենտի գործարանը։ Երևանի Կիրովի անվան սինթետիկ կաուչուկի գործարանը։ Վերականգնվել են Կապանի և Ալավերդու պղնձահանքերը, ստեղծվել են Երևանի պոլիտեխնիկական, բժշկական ու անասնաբուժական և անասնաբուծական ինստիտուտները, կառուցվել է Երևանի օպերայի և բալետի թատրոնի շենքը։ Նա ամենայն հոգացությամբ է շրջապատել, քաջալերել և ոգևորել մտավորականներին, նրանց հետ պահպանել բարեկամական ջերմ հարաբերություններ, հատկապես Եղիշե Չարենցի, ով նրա հիշատակին գրել է «Դոֆին նաիրական» սոնետների շարքը։ Անձնական պատասխանատվությամբ միայնակ կազմակերպել է Կոմիտասի աճյունի տեղափոխումը Երևան և ստորագրել Ալեքսանդր Թամանյանի մահախոսականը։ Նրա անունով Երևանում անվանակոչվել է փողոց և միջնակարգ դպրոց։ Պարոն Վիրաբյան, Վանեցի ուսուցչի որդին 1915 թվականին Եղեռնից Մազապուր զգաշտեց 14-ամյա։ Հա 14-ամյա որդին ընտանյոք հանդերձ գաղթեց Արևելյան Հայաստան, ապաստանեց Երևանում և դրանից 15 տարի անց դարձավ Խորհրդային Հայաստանի կոմունիստ առաջնորդը։ Սա արդեն ինչի որևիցե բանի մասին խոսում ենք։ Խոսում էր նրա մասին, որ նա Վանում Աղասի Խանջյանը լավ կրթություն էր ստացել, դուք ասեցիք, որ ուսուցչի որդի էր և կենտրոնական վարժարանում փայլուն գիտելիքներ էր ցուցաբերել և ինչպես մի քանի հուշերում եմ կարդացել իր հասակակիցների, նորից վանեցիների, որ բոլորը նրան էին, իրենց զավակներին, որ երբ որ փորձում էին խրատել, օրինակ էին բերում Աղասուն, որ առավոտից իրիկուն գրքերի հետ էր, առավոտիցի երեկոն թերցանության մեջ էր, դժբախտաբար շատ մանրամասներ չեն պահպանվել, և ահա 1915 թվականին Վանի փայլուն ինքնապաշտպանությունից հետո հուլիսի 19-ին սկսեց Վանի մեծ նահանջը, երբ վասպուրականի հայությունը, փրկված հայությունը թուրքական զորքերի հարձակման պատճառով տեղափոխվեց Արևելյան Հայաստան, և ահա Աղասի Խանջյանը, նրանց ընտանիքը բնակվեց Երևանում, Աղասի Խանջյանը ընտանիքի միակ որդին էր, ուներ եւս 3 քույրեր, Ալիս, Մայիս, Իրիս, զարմալանալի անուններ էին։ Ահա այս ընտանիքը բնակվեց Երևանում, նա սկսեց հաճախել Երևանի թեմական դպրոց, այդ տարիներին Երևանի հայտնի դպրոցը, թեմական դպրոցը,
Միգուցե թե եթե ռուսերեն տիրապետեր գիմնազիա հաճախեր, տղաների գիմնազիա, բայց քանի որ չէր տիրապետում։ Հա, ասածս նայ պարոն Վիրաբյան, որ թվում է, որ պետք է եթե քաղաքական ոլորտեր մտնում, մեր հայկական ազգային քաղաքական որևիցե կուսակցության կամ կազմակերպության հարեր այդ ուղղությամբ գնար։ Բայց նա դարձավ կոմունիստ եւ կոմունիստական առաջնորդ։ Ես ուսումնասիրել եմ ժամանակաշրջանն, ասեմ, որ նաեւ սովորել է Գևորգյան ճեմարանում, էլի հոգևոր ճեմարաներ վերջին հաշվով։ Հետո 1918 թվականին եղել է Վանի գնդում գրագիր Սարդարաբադի ճակատամարտի օրերին։ Փաստեր չունեմ, որ նա ճակատամարտին մասնակցել է, բայց որ եղել է գրագիր, շատ վկայական էր, որ իր ձեռքով են գրված, Վանի գնդնի զինվորներին տրված, Ավասի Խանջյան է ստորագրված։ Եվ ահա հոկտեմբերյան այդ հեղաշրջումից կամ հեղափոխությունից հետո երկու բառներ օգտագործում ենք, սոցիալիզմի գաղափարները սկսեցին շատ արագ տարածվել, որտեղ այն գաղափարները, որ հրճակվում էին, դրանք կարծես համամարտկային էին. Հավասարություն, ազատություն, այս գաղափարների շուրջը գաղափարները կարողացան դեպի իրենց գրավել շատ երիտասարդների։ Դրանցից մեկն էլ Աղասի Խանջյանն էր, ինչպես գիտեք, 1919 թվականին ուստիս ստեղծեցին երիտասարդական կոմունիստական կազմակերպություն Ղուկաս Ղուկասյանի հետ, Սպարտակ անունով, Սպարտակներ դիտեք ազատությունը։ Երևի սոցիալիզմի գաղափարի միջոցով էր նա։ Այո, նա ձգտում իր ազգային գաղափարները իրականություն դարձնել։ Եվ ասեմ, որ նա շատ արագ աճեց, եւ ընդհանրապես այդ տարիներին շատ արագ էին աճում։ Փաստորեն 1920 թվականին 18 տարեկան հասակում նա արդեն ճանաչված կոմունիստ էր։ Ճանաչված կոմունիստ էր, ճիշտ է։ Ձերբակալվեց 1920 թվականին, գտնվում էր Սևանի կղզում էր բանտարկված, այնտեղ էին բանտարկյալները։ Այսինքն երիտասարդ գործիչների համար աշկի ընկնելու, իրենց դրսևորելու, առաջ գնալու ժամանակաշրջան էր։ Ժամանակներում երիտասարդները շատ արագ են հասունանում եւ կարող եմ շատ օրինակներ բերել։ 18 թվականին արդեն ճանաչված կոմունիստ էր եւ երբ որ ստեղծեց Հայաստանի կոմունիստական կուսակցությունը, կենտրոնական կոմիտեի կազմում ընտրվեց Աղասի Խանջյանը, ընկեր Աղասի էին նրան անվանում, 18 տարեկան էր ընդամենը։ Երբ հաղթանակեց Հայաստանում, խորհրդային իշխանությունը հաստատվեց կամ հաղթանակեց, ինչ ասես, կարող ենք ասել, ժամանակին հաղթանակել բարրեին օգտագործում, այսօր հաստատվել, նա ընտրվեց Հայաստանի ամենամեծ տարածաշրջանի, դա Արարատյան նահանգն էր եւ մայրաքաղաքի կոմունիստների ղեկավար, ճիշտ է, Կենտկոմի քարտուղարչեր, ընդեղ Ալիխանյան էր, Համարյան նույն տարեկից, եւ ընտրվեց Երևանի փաստորեն մայրաքաղաքի եւ շրջանի Երևանի գավառի կամ նահանգի կուսակցական կազմակերպության ղեկավար։ Եվ այդպես առաջ գնալով արդեն Հայաստանը ղեկավարեց 30 տարեկանում, բայց շարունակեմ, սկսվեց Փետրվարյան ապստամբությունը, պատճառները հայտնի են, ձախ քաղաքականությունը, ռազմական կոմունիզմի քաղաքականություն, նոր ղեկավարությունը, որ եկավ Ալեքսանդր Միասնիկյան եւ Լուկաշին, նրանք նախկին ամբողջ ղեկավարությունը հեռացրին Հայաստանից։ Ավակ սերնդին ուղարկեցին տարբեր Թբիլիսի, Մոսկվա աշխատանքից, երիտասարդ սերնդին, հանձինս Աղասի Խանջյանին ուղարկեցին Մոսկվա սովորելու Սվերդլովի անվան արևելքյան ժողովրդների համալսարանում։ Պարոն Վիրաբյան, նշեցիք, որ երիտասարդ խոստումնալից համաշխատող էր, մանավանդ հաշվի առնենք, որ ժամանակաշրջանը երիտասարդների համար դրսևորվելու հիանալի պայմանները ստեղծած, մի քիչ առաջ անցնելով հարցս մեկ այլ կտրվածքով եմ ուզում ձեզ դիմել, իհարկե կուզենայի սխալվել, բայց իմ մոտ մեկ-մեկ այն տպավորությունն է ստեղծում, որ Աղասի Խանջյանի կերպարից ներկայումս միայն հանրության շրջանում միայն նրավան փողոցն է, որ գիտեն, մնացել։ Միջդեռ դուք լավ գիտեք, որ Խանջյանի վաստակը տնտեսության վերականգնման, մշակույթի, կրթության, հայրենադարձության անուրանալի արդյունաբերության հիմքը դրեց մեր ընթերցողներ մի քանի անուն, ընդամենը Կիրովականի քիմկոմբինատ, Երևանի կաուչուկի գործարան, Պոլիտեխնիկական բժշկական ինստիտուտներ, օպերայի շենք, սակայն 80 տարի անցել նրա ողբերգական մահվանից եւ, չգիտեմ, մեր հայրենակիցները Խանջյան փողոցից բացի արդյոք նրա կերպարի կամ գործունեությանը ինչ-ինչ դրյակ է, թե ոչ։ Իրոք ժամանակը փոխվում է, մարդիկ փոխվում են, սերունդները փոխվում են եւ վերարժեքավորում է տեղի ունենում արժեքների եւ դրանից մեկն է Խանջյանին։ Սանից տասնյակ, մի քանի տասնյակ տարիներ առաջ Խանջյանը
հայտնի անձնավորություններ ամբողջ հասարակության շրջանում։ Եվ այստեղ նաև այն դերը նրա ողբերգական Վախճանը իր մեծ դեր կատար, մեծ դեր կատարեց, որ նրա շուրջը ստեղծվեց այդպիսի մի, նա ստեղծվեց մի կերպար հայրենիքին, Հայաստանին վրաց մարդուկեն, այո, նահատակի հայրենիքին, Հայաստանին, հայ մշակույթին նվիրյալի կերպար, բայց նա Հայաստան վերադարձավ 28 թվականին որպես երկրորդ քարտուղար Կոմկուսի, իր պաշտոնով 4-րդ անձնավորություններ Հայաստանում, 2 տարի հետո 1930 թվականի մայիսին դարձավ առաջի քարտուղար, պաստորեն 29 տարեկան հասակում արդեն Հանրապետության ղեկավարն էր փաստացի։ Ոչ մոռանանք, որ հարևան Հանրապետությունում էլ նույնն էր, նույն տարիքի 1 տարի էր Բերյան նրանից ավակ եւ հարևան Հանրապետությունում էլ նա էր ղեկավարում։ Այնպես որ այդ տարիքի մարդիկ, ինչպես ասեցի, շատ արագ էին հասունանում։ Իհարկե նրա անվան հետ կապված է Հայաստանի տնտեսության զարգացումը, նրա օրոք սկսվեց կառուցել կաուչուկի կոմբինատը, որ նոր երևույթ էր, նրա օրոք սկսեց կառուցել քանաքեռի հիդրոէլեկտրակայանը, այլ գործարաններ, չմոռանանք, որ նրա օրոք Հայաստանում 30 թվական, երբ որ նա ստենցենց Հայաստան ղեկավարություն կար, ընդամենը 2 բարձրագույն ուսումնական հաստատություն, դա համալսարաններ եւ կոնսերվատորիան, նրա օրոք էր, որ համալսարանի հիման վրա, նրանց ֆակուլտետների, համալսարանի ֆակուլտետների հիման վրա ստեղծվեցին ինքնուրույն բարձրագույն ուսումնական հաստատություններ, ասած բուհական ցանցի ստեղծվեց Հայաստան մոտ 10-12 բուհեր ստեղծվեցին 1930-31 թվականին, ծաղկում ապրեց մշակույթը, գրողների մի սերունդ, Չարենց, Բակունց, Թոթովենց, իհարկե դժվար ժամանակաշրջան, քաղաքական պայքարի, գրական պայքարի, կոմպոզիտորներ, նկարիչներ, Սարյան, մյուսները, իրոք սերունդ մի մշակույթի, այսպես կարելի անվանել, չգիտեմ, ոսկե դար, արծաթե դար 20-30-ական թվականները, բայց դժվարին կամ մեզ մասին նա հովանավորում էր, չէ՞, հովանավորում էր, իհարկե պայքարում էր, մենք ես ուզում եմ մի օրինակ բերել Կոմիտասի Աճույնի տեղափոխումը, ինքը հանձնարարություններ ստացել Բերիայից, անդրերկոմից, երբեք բան անել, երբեք Կոմիտասի Աճույնը չտեղափոխել Հայաստան, բայց նրանք կարողացան ինտրիգ ստեղծել, որ իբրև արդեն նավը դուրս է եկել եւ նավի վրա է այդ աճյունը եւ հնարավոր չի, սակայն այդ հանգամանքն էլ միայն Խանջյանի անձով էր պայմանում, այո, նրա կյանքում բացական դեր ունի տեղի ունեցած, այո, նրա շնորհիվ, որ նա Կոմիտասի աճյունը տեղափոխվեց, բայց դժբախտաբար Անդրանիկին հնարավոր չեղավ տեղափոխվել, այն միայն նրա սուրը բերվեց եւ հանձնուեց պատմության թանգարանին, ու այսպիսին էր։ Եվ չեմ ասում, որ դեպքում ժամանակաշրջանի ծնունդ էին, ժամանակաշրջանի ծնունդ էր, չմոռանանք, որ նրա իշխանության, նրա օրոք սկսվեց կոլեկտիվացումը, որը մեծ սարված էր հայ գյուղացում, ցուցում միջա, որ Հայաստանից 300 կուլակներ պետք է արտաքսվեն Ղազախստան, կամ կատարում էին այդ խնդիրը եւ չէին կարող չկատարել, բայց սակայն երևույթներից դուք խոսեցիք ժամանակաշրջանին, որ բնորոշ եւ հատուկ էր այդ առումով Խանջյանին դեռևս չհուարկավորած, այսինքն նրա այդ Բերիայի կողմից նա այդ եղերական սպանությունից հետո դեռ նա չթաղացողին չհանձնած, Խորհրդային Հայաստանի ժամանակվա ղեկավարությունը, այսպես ասած ակտիվը, մի քանի ժողովներում, պլենումներում խստորեն քննադատեցին եւ փախարակեցին Խանջյանին, եւ Խանջյանին ուղված մի քանի մեղադրանք ընդհանրապես կարդան, որ քննդրել դուք էլ վելուցեք, որ մեղադրում էր Խանջյանին, որ ըստ ամենայնի աջակցել է ազգայնականներին, կողմ արտահայտվել Ղարաբաղը, Նախիջևանը Խորհրդային Հայաստանին միացնելուն, կապ է պահպանել այդ հակախորհրդային, հակասովետական համարվող Արշակ Չոպանյանի հետ, տնտեսության հայտ զարգացման մասին է մտածել, անիմար շինարություններ է արել, օրինակ օպերայի շենքը մեղադրում էին, որ Թիվլիզում չէր կոչվում, կոչվում էր ժողովրդական տուն, որ եթե Թիվլիզում կա օպերայի շենք, անիմաստ է Երևանում է կառուցել, Չարենցին, Թոթովենցին, մյուս գրողներին է հովանավոր է, բայց նաև աբսուրդը նաև, որ այս մեղադրողների գերակշիռ մասը, որ ովքեր Խանջյանին են մեղադրում, մեկ տարվա ընթացքում իրենք եւս նույն որպես Խանջյանի զինակից, չմոռանանք ավակ, որ զարմանալի է, որ Խանջյանը Հայաստանի միակ ղեկավարն է եղել, որ ծնվել է Արևմտյան Հայաստանում, եւ
Vanum, չմոռանանք, Vanum է ծնվել, որտեղ ազգային ազատագրական շարժումը մեծ ծավալ ուներ. Արամ Մանուկյանի Vanum է ծնվել նա. Եվ սա իր դերը կատարում էր, իր դերը կատարում էր. Եվ նա բնականաբար չէր կարող այդպես ազգային, ճիշտ է, լինելով բոլշևիկ, կոմունիստ, պարեսպունի մաստով, միջև վերջին, ինչպես ասում էին, կուսակցության որոշումներ կատարող, հակատրոցկիստ, ակա բուխարինական բոլոր միայն գլխավոր գծիքով բոլոր դեպքերում այո ազգային կարողանում է դրա համար էլ ժամանակակիցների մոտ մնացել է որ նա հաճախ տատանվում էր այս երկու ինչպես ասում են զնդանի եւ մուջի արանքին չէր կարողանում միշտ չէ որ կարողանում էր կողմնորոշվել եւ չմոռանանք որ սկսվել էր 34 թվականի Կիրովի Սպանությունից հետո երկրում արդեն մթնոլորտը փոխվել էր եւ գնում էր դեպի ռեպրեսիաներ։ Եվ ահա Խանջյանի պաշտոնական, ինչպես գիտեք, ինքնասպանությունը մեծ հարված ընդունվեց կոմունիստներին, իբրև ինչպես կարող էր կոմունիստ ղեկավար ինքնասպանություն գործել։ Եւ դա բնական էր, նրանք ինքնասպանության Երևանի ոչ մեկը չէր հավատում, մնավանդ Հայաստանը դատապարտվեր եւ ոչ միայն դատապարտվեր։ Նա պետք է դառնար Հայաստանում գործող հակահեղափոխական, դաշնակցական, Աղասիխանջյանը եւ դաշնակցություն, դաշնակցական, հակահեղափոխական, տրոցկիստական այդ խմբերի ղեկավարը։ Եվ իրեն, երբ այո, նույն թաղման օրը 1936 թվականին նա վախճանվեց հուլիսի 9-ին, 9-ի 10-ի գիշերը, իրականում 10-ին է եղել, դա 9-ի երեկոյան 10-ին 12-ին տեղ ունեցավ թաղումը նրա եւ նույն օրը տեղ ունեցավ ակտիվի նիստ, այսինքն հավաքել էին ամբողջ ռեկավարության իրականացապատմության մեջ առաջին համաժողովրդական զանգվածային միջոցառումը նրա թաղումը, որը կուսակցական միջոցառում մայիսի 1-ի շքեր չէր։ Ահա։ Եվ շատերն էլ էին զարմացել, որ հենց նույն օրը Վրաստանից եկած անդր երկրկոմի երկրորդ քարտուղարը Կուդրավցովը սկսեց իր ելույթը եւ սկսեց նրան դատապարտել։ Օրինակ Արտո Եղիազարյան հետագայում հուշեր է գրել, որ նրանք զարմացել էին, բայց ստիպված բոլորը միացան այդ դատապարտմանը եւ սկսեցին պատմություններ, ինչպես ասում են, բանից տատիկի սնդուկից հանած պատմություններ սկսեցին ներկայացնել, մեղադրել, այնինչ որ սորական երևույթ էր, սորական երևույթ սրան նրան օգնելը, դա դարձավ որպես պետական հանցագործություն, Չարենցի գրքի տպագրությունը, Չարենցի գիրք ճանապարհի նույն օպերայի շենքի կառուցման հովանավորությունը ամենը երկու նամակ էր ուղարկել Չոպանյանին եւ նրանից նամակներ ստացել դարձավ որ կապ է պապանել խոշոր բուրժուազիայի ներկայացությունը որտեւ նա բան էր ռամկավարական կուսակցության անդամ էր այսքան ռամկավարները համարվում էին որպես խոշոր բուրժուազական կուսակցություն սովորական այս երևույթները դարձան որպես կոմունիստ ղեկավարին ոչ վայելարար, որը տարել է նրան դեպի հակահեղափոխական գործնեություն։ Սա էր ժամանակի ոգին։ Բայց ինչպես դու ասացիր, շատերը միացան այդ հարձակումներին, բայց մեկ տարի 2 ամսվա ընթացքում, մինչև 1937 թվականի սեպտեմբեր, այսինքն 1 տարի 2 ամիս անցավ։ Այդ բոլորը ես հաշվել եմ։ Բոլորը, ովքեր ելույթ են ունեցել այդ ակտիվիստում 300 մարդ է մասնակցել 290-ը արդեն սեպտեմբերին ձերբակալված էին սեպտեմբերի վերջին 1 տարի հետո 37 թվականի սեպտեմբերին Ստալինի որթե գրած բռնաճնշումները իրենց դերը կատարեցին ժամանակ ասացիք նաև ամենից երևի մեծ կամ առաջին դատավոր հենց ինքը ժամանակն է Խանջյանին քննադատողները ոչ մեկը պատմության փորձառության պատմության ժամանակին չդիմացան Հիմա մեր հայրենակիցները հեռուստադիտողները ոչ մեկ այդ քննադատողների անունները չգիտի, բայց այդուհանդերձ Խանջյանի անունը մնացել է պատմության մեջ, ավելին Խանջյանի թողած գործերը օպերայի թատրոնի շենքն է մնացել, որ ամենամեծ հուշարձանը իր թողած գործերից։ Երևանի սկսվեց կառուցումը, ինչու էին ժողովրդը, որտեղ նա ժողովրդական մարդ էր, այսպես ասած։ Այսինքն շատ էր լինում ժողովրդի մեջ, շատ էր ճանապարհորդում Հայաստանում։ Լինում էր փորձում էր լինել բոլոր կոլտնտեսություններում, բոլոր վայրերում, բոլոր դպրոցներում եւ սա իր դերը եւս կատարում էր, ինչպես ասում են կաբինետային գործիչ չէր նա։ Աշխատում էր այդ ժամանակ էլ մեքենաները շատ չէին, մի քանի մեքենաներ կային եւ ահա այդ մեքենայով բազմաթիվ եղել է Հայաստանի համարյա բոլոր վայրերում եւ ժողովուրդը նրան ճանաչում էր, տեսնում էր նրան։
տեսնում էր փողոցով քայլելիս, ոտով էր քայլում, գիտեք, նրա բնակարանը այդ Հրազդանի կիրճի վրա կառուցած սև շենքը, որտեղ ներկայումս Հայաստանի առաջին նախարարը, եւ նրա թաղումն է ոտքով, այո, նա այդտեղ գնում է մինչև գերեզման, այո, ոտքով էր գնում գալիս, առավոտյան ոտքով գալիս էր, երեկոյան ոտքով գնում էր եւ ճանապարհին ազատ շփվում էր մարդկանց հետ, եւ սա իր դերը կատարեց, ժողովուրդը սկսեց նրան սիրել, եւ նրա, ինչպես ասացեցի, մաղնել նրան սրբագործեց, սրբագործեց, մարդկանց աչքին բարձրացավ, որտեղ բոլորը հայ վրացական այդ հակադրության կարծես առիթ եղավ ավելի սրելու, եւ չկար մարդ, որ չասեր, դա վրացիների ձեռքի գործն է կամ բերայի ձեռքի գործը, բայց շատերի համար այդ միտքը, միայն այդ միտքը արտահայտելը հետո կյանք արժեցավ, կարծեմ Չարենցին ասել, որ Աղասին մեր վերջին հերոսներում սպանեց վրացի բերյան, այո, ասել է, չնայած խոսքի համար էլ Չարենցից խոսեցինք, Աղասի Խանջյանը թիվս այդ տնտեսության մշակույթի կրթության արդեն դուք նշեցիք, բայց նաև մեր բոլոր մտաւորականները, գրողները, արվեստագետները բոլորը մեկ մարդու պես վայելում են նաև Խանջյանի պետական, որպես պետության ղեկավարի հովանավորությունը, Բակունց, Չարենց, Ալազան, Մահարի, Թոթովենց եւ այլ անուններ կարելի է դիտել, մյուսները, Թամանյան, Թամանյանը մահացավ եւ մահախոսականն ա գրեց Թամանյանի համար, այնպես որ այո, մտավորական ուչեն կոմիս եւս հարգված սիրված գործիչ էր նա, հետո նրանից հետո արդեն փոխարինվեց, եկավ այլ տիպի գործիչներ, որոնք ավելի շատ պետական գործիչներ էին, բայց նաեւ բնականաբար մտավորականության հետ պետք է, եւ նա Հայաստանում, Հայաստանի այն ղեկավարը ծախողվել է, որը չի վայելել մտավորականության հարգանքը, ես նկատի ունեմ այդ խորհրդային տարիներին, օրինակ փորձը ցույց է տալիս, նա ով փորձել է շփվել, վայելել մտավորականության սերն ու հարգանքը, նա կարողացել է նաև ամբողջ ժողովրդի սերը վայելել եւ ավելի հաջող գործել, վերջապես պիտի շենք, որ մեր խորհրդային Հայաստանի ղեկավարներից Աղաս Խանջյանը եւ Եզակինես մեկն էր, որ մեր անվանի բանաստեղծներից, ասենք օրինակ Եղիշե Չարենցը, նրա հիշատակին հատուկ սոնետների շարք էր, թե հատկապես զոհվելուց հետո ավելի շատ գրեց, բայց կարծեմ մի մասը չի պահպանվել դժբախտաբար։ Պարոն Վիրաբյան, ավարտելով մեր հաղորդումը, դուք արդեն այդ մասին նշեցիք, Թամանյանի մահախոսական եւ Կոմիտաս, Խանջյանի ժամանակ խորհրդային Հայաստանի ղեկավարներից ոչ մեկը նրա այդ խիզախություն չդրսևորեց Ալեքսանդր Թամանյանի նման մեծ հայորդու մահախոսականը ստորագրել, վերջում Խանջյանը միայնակ ստորագրեց, քանի որ Թամանյանը համարվում էր ազգայնական հակախորհրդային օպերացիան կառուցելու համար, Կոմիտ եւ Կոմիտասի աճյունի հայրենադարձան մասին ասեցիք, նույն ձևել բացի Խանջյանից բոլորը դեմ էին Կոմիտասին հայրենադարձելու համար, դա համոզված են, որ նաև ինքնին ցայտովակայությունը Խանջյանի հայրենասեր լինելու մասին փորձեցի ներկայացնել, որ նա Արևմտյան Հայաստանում էր դաստիարակվել, որտեղ ազատագրական ոգին, ազգային ազատագրական ոգին բնակության մեջ ավելի բարձր էր, քան Արևելյան Հայաստանը, որտեղ շեշտ ավելի շատ սոցիալական խնդրի վրա էր դրվում, եւ նա դրա կրողն էր Հայաստանում, կրողն էր, սա չպետք է երբենք մոռանանք։ Շնորհակալություն պարոն Վիրաբյան, եւս մեկ անգամ մեր հաղորդմանը մասնակցելու պատրաստակամության համար։ Հարգելի բարեկամներ, հաղորդումը ցանկանա եզրափակել Աղասի Խանջյանի մասին մեր անվանի մտավորականներից Արշակ Չոպանյանի ասած հետեւյալ մտքերով. «Անշուշտ մի օր անաչառ ու իրազեկ մի հայ գրագետ պիտի շարադրե մանրամասն ու ճշգրիտ կենսագրությունը այդ տաղանդավոր ու բազմարդյուն գործիչին, ով ունեցավ գեղեցիկ կյանք և ողբերգական մռայլ վաղճան, և ում անունը հայ ցեղի պատմության մեջ պիտի մնա անջին ժողովրդին լավագույն ծառայողների լուսավոր անունների առաջին գծի վրա»։ Հարգելի բարեկամներ, այսօր հաղորդումը նվիրված էր Աղասի Խանջյանին, առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։